Ալիևը շեղում է կոնֆլիկտի ուղղությունը Արցախից Հայաստան։ Հայ-ադրբեջանական սահմանի միջադեպերի շղթան և դրանից բխող քաղաքական իրողությունները ու արձագանքները անհրաժեշտ են դարձնում մի էական արձանագրում։ 44-օրյա պատերազմից հետո հայ-ադրբեջանական հակամարտությունը Արցախյան ուղությունից տեղափոխվել է, այսպես ասած, հայ-ադրբեջանական միջպետական սահմանի, այլ կերպ ասած, միջազգային իրավունքի դաշտ, բայց արդեն սլակը դեպի հայկական կողմ։ Այսինքն, եթե մինչ այդ կար, այսպես ասած, ադրբեջանական տարածքի դեօկուպացիայի միջազգային հարց, ապա այսօր կա Հայաստանի տարածքի դեօկուպացիայի հարց։ Իհարկե, խոսքը տվյալ դեպքում հիմնավորապես այլ բնույթի և ծագման իրողությունների և հիմնավորապես այլ մասշտաբի տարածքների մասին է, բայց հարցը տվյալ դեպքում ուղիղ համեմատությունը չէ, այլ վեկտորի արձանագրումը։ Պատահականը տեղափոխվել վեկտորը Արցախյան ուղությունից հայ-ադրբեջանական միջպետական ուղություն, և արդյոք այստեղ խնդիրը միայն այն է, որ Բաքուն փորձում է Անկարայի գործուն աջակցությամբ շեղել Արցախի կարգավիճակի օրակարգը, քանի որ Արցախյան ուղությամբ կենտրոնացումը այդ հարցը դարձնելու է անխուսափելի։ Բանն այն է, որ Արցախյան ուղությամբ չկա կենտրոնանալու հարց, կարգավիճակ մարդասիրական հարցեր, ըստ այդմ տեղահանվածների խնդիր, Արցախյան տարածքների դեօկուպացիա, սրանք հարցեր են, որոնք Բաքվի համար քննարկելը իսկ կլինի բավականին ցավոտ, որովհետև Ալիևը լուրջ խնդիր է ունենալու սեփական հանրությանը բացատրություն տալու առումով, թե ինչու է քննարկվում հարցեր, երբ տոնել է այսպիսի մեծ հաղթանակ և հայտարարել հակամարտությունը ավարտված։ Իսկ Ալիևը այդ իմաստով ոչ միայն չի ավարտել իր լեգիտիմության լուրջ խնդիրները սեփական հանրության հետ, այլ ըստ էության իր այսպես ասած հաղթանակով մերկացրել է դրանք։ Նախ, նրա այդ հաղթանակը ոչ թե սեփական հանրության և պետության ուժի, այլ Թուրքիայի, Պակիստանի, վարձկան ահաբեկիչների, Իսրայելի գործուն աջակցության և Ռուսաստանի Դաշնության պասիվ աջակցության շնորհիվ է, իսկ դա նշանակում է, որ Ադրբեջանը պարտք է բոլորին, որովհետև նրանք եկել և օգնել են պատերազմել ոչ թե Ադրբեջանին այդ օգնությունը պարտք լինելու, այլ Ադրբեջանին այդ օգնությունը պարտք տալու նկատառումով։ Հանրության հետ հարաբերությունը մնացել է չլուծված, և ավելին, այդտեղ խնդիրները խելացնելու հարցում ռազմական հաղթանակը ժամանակի ընթացքում կորցնելու է իր էֆեկտիվությունը։ Ալիևը այդ նկատառումներով է փորձում հնարավորինս երկարաձգել այն, նոր բնույթի կոնֆլիկտ ստեղծելով։ Փաշինյանը փորձում է ձևավորել մեխանիզմ, երբ Ադրբեջանը կզրկվի Հայաստանի հետ ուղիղ կոնֆլիկտի հնարավորությունից, նաև հայ-ադրբեջանական միջպետական սահմանին լարվածության գոտիներում, հնարավորությունից նաև հայ-ադրբեջանական միջպետական սահմանին լարվածության գոտիներում, գուցե ստեղծելով նախադեպ նաև հետագայում, այդ օրինակ իրավիճակների ծավալում կանխարգելելու նկատառումով։ Զուտ առ երևույթ ֆունկցիոնալ տրավաբանության տեսանկյունից դա օրինակ է, երբ Հայաստանի Հանրապետությունը ոչ թե հստակորեն պաշտպանում է իր սուվերեն տարածքը հակառակորդի ոտնձգությունից, այլ դա թույլ չտալու համար դիմում է միջազգային դիտորդական և ըստ էության խաղաղապահ մեխանիզմի։ Մյուս կողմից, սակայն, ակնառու է, որ հետպատերազմյան իրավիճակը դուրս է ստանդարտից, և այն կարիք ունի որևէ կերպ կառավարվելու, հաշվի առնելով նաև, որ երկկողմ դիմակայության հարթությունից բացի կա նաև ուժային կենտրոնների հարաբերության և շահերի խնդիրը։ Հայաստանը փորձում է այդ խնդիրը ռիսկի աղբյուրից վերածել հնարավորության։ Փաշինյանը թերևս ակնկալում է այդ կերպ սահմանի հարցը բերել մի ռեժիմի, երբ Ալիևը կմնա արդեն ոչ թե Հայաստանի դեմ արդեմ, այլ իր հանրության մանևրի հնարավորությունից զրկվելով թե Արցախյան, թե հայ-ադրբեջանական միջպետական ուղություններում, կստացվի թե ոչ, սա արդեն այլ հարց է, հաշվի առնելով և այն, որ այդ քաղաքականությունը չունի բացարձակ արդյունավետության կամ արագ արդյունավետության երաշխիք, իսկ այդ հանգամանքն էլ իր հերթին դառնում է ներքաղաքական ռիսկերի լուրջ աղբյուր, որոնք իրենց հերթին հայելային կերպով գեներացնում են արտաքին ռիսկեր։
ԱԱՑ-ն հայտնաբերել է առանձնապես խոշոր չափերի շուրջ 995 գրամ ափիոն տեսակի թմրամիջոց։ Հայաստանի Հանրապետության անվտանգության ծառայության Երևանի քաղաքային վարչության աշխատակիցները հետևողականորեն շարունակելով հանցավարության դեմ պայքարի իրենց գործառույթի իրականացման ուղղությամբ տարվող միջոցառումները, իրացնելով ստացված օպերատիվ տվյալները, առանձնապես խոշոր չափերով թմրամիջոցի մաքսանենգություն կատարելու, ինչպես նաև առանձնապես խոշոր չափերով թմրամիջոց ապօրինի ձեռք բերելու, պահելու, փոխադրելու և իրացնելու կասկածանքով 2021 թվականի մայիսի 27-ին Երևան քաղաքի Արարատյան փողոցում գտնվող ԱՊԱՎԵՆ մաքսային տերմինալի մոտակայքից ազգային անվտանգության ծառայության են բերման ենթարկել Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացի Դավ Մակնիշի Բեռնատարի վարորդ ՍԱ-ին, ինչպես նաև Mercedes G55 Մակնիշի ավտոմեքենայի վարորդ ԱՄ-ին և ուղևոր ՌՂ-ին։ Դեպքի վայրի զնությամբ Mercedes G55 Մագնիշի ավտոմեքենայի սրահում հայտնաբերվել է և վերցվել է ավտոբարձիչի մեջ թաքցված ձևով ապօրինի պահվող առանձնապես խոշոր չափերի շուրջ 995 գրամ ափիոն տեսակի թմրամիջոց, որը մաքսանենք ճանապարհով ապօրինի տեղափոխվել է Հայաստանի Հանրապետության Բեռնատարի վարորդ ՍԱ-ի կողմից։ Առանձնապես խոշոր չափերով թմրամիջոցի մաքսանենգության և մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ իրացնելու նպատակով առանձնապես խոշոր չափերով թմրամիջոց ապօրինի ձեռք բերելու, պահելու և փոխադրելու վեր է նշված դեպքերի արդիվ Հայաստանի Հանրապետության ԱԱՑ-ի քննչական դեպարտամենտում հարուցված քրեական գործով հիշյալ անձինք ձերբակալվել են։ Հայտնաբերված զանգվածը ուղարկվել է դատաքիմիական փորձակնության։ Առաջադրվել է մեղադրանք և որպես խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։ Քրեա դատավարական թույլատրելի գործիքակազմի կիրառմամբ ձեռնարկվում են անհրաժեշտ քննական և այլ դատավարական գործողություններ։ Դեպքի բոլոր հանգամանքները, ինչպես նաև մաքսանենք ճանապարհով Հայաստանի Հանրապետության տարածք թմրամիջոցների ապօրինի ներմուծման սխեմայում ներգրավված անձանց ամբողջական շրջանակը պարզելու ուղղությամբ։ Եթե Հայաստանը չխորհի այլ բովանդակության մասին և չանի նոր իրողությանը համարժեք քայլեր, ապա դա լինելու է երկարաժամկետ հեռանկարում խորքային և լայն նահանջի նախաբան, որ կպարտադրվի Հայաստանին։ Նոր իրավիճակի հիմնարար առանձնահատկությունը այն է, որ 44-օրյա պատերազմի հետևանքով փլուզվել է Հայաստանի Հանրապետության անվտանգային ամբողջ համակարգը։ Այդ հանգամանքի չափումը ռազմատեխնիկական կարողությունները կամ պաշտպանական կառուցվածքը բնագծային ինժեներական համալիրը չէ, որպեսզի հերքվի ամբողջական փլուզման հանգամանքը։ Ինչու է Հայաստանը դիտարկում ՄԱԿ ԱԽ-ի տարբերակը, ոչ թե ՀԱՊԿ և հայ-ռուսական տարբերակին, այսպես ասած զուգահեռ, այլ դրա փոխարեն, եթե այն չաշխատի, ապա կդիմենք ՄԱԿ, իսկ գուցե ՄԱԿ դիմելը ստիպի աշխատել ՀԱՊԿ և հայ-ռուսական փոխօգնության մեխանիզմներին, թե Հայաստանին այդ հարցում կաշկանդում է Ռուսաստանի դժգոհությունը, որը ՄԱԿ ԱԽ-ի քննարկման համատեքստում արդեն ստիպված է լինելու խնդիր ունենալ կամ Ադրբեջանի, կամ Հայաստանի հետ, դեմ գնալով կամ մեկին կամ մյուսին։ Այլ կերպ ասած, ՄԱԿ ԱԽ-ի ձևաչափը Ռուսաստանին ստիպելու է կամ լինել Հայաստանի դաշնակից, կամ հայտարարել, որ Հայաստանի դաշնակիցը չէ։ Իսկ դա արդեն նոր քաղաքական իրավիճակ է, որից Մոսկվան փորձում է խուսափել և գուցե գործադրում իր ազդեցությունը Երևանին այդ քայլից հեռու պահելու համար։ Այդ իմաստով շատ կարևոր է, որպեսզի ՄԱԽ ԱԽ-ի ձևաչափի հարցում Հայաստանի ներքաղաքական դաշտում կձևավորվի կոնսենսուս հիմնական խաղացողների միջև, հիմնական դերակատարների միջև, լինեն դրանք նախկին, ներկա թե այլ ուժեր։ Հենց այդ իմաստով կարևոր է, որպեսզի ՄԱԿ ԱԽ-ի դիմելը դիտարկվի և կառուցվի ոչ թե ՀԱՊԿ և այլ հայ-ռուսական մեխանիզմի փոխարեն, այլ իրրումն դրա, հենց այդ մեխանիզմին օգտակար լինելու ձևակերպումով։ Դա ոչ միայն պետք է Ռուսաստանում հարկադիր տրամադրություն չխթանելու և առիթ չտալու համար, այլ նաև նույն ՄԱԿ ԱԽ-ը Հայաստանի ճկլության դաշտ ապահովելու, որովհետև պատրանք է, թե ՄԱԿ ԱԽ-ում
ամեն ինչ ընդհանալու է Հայաստանի սցենարով։